Տեղամասային ընտրական հանձնաժողովների Անդրանիկ Նիստերը մեկնարկած է։ Անդամները միմյանց հետ ծանոթանալուց հետո իրազեկվեցին նաև իրենց իրավունքներին ու պարտականություններին։ Դրանք կետ առ կետ ներկայացվեցին հանձնաժողովի նախագահի կողմից։ Տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամն իրավունք ունի նախապես ծանոթանալու հանձնաժողովի քննարկմանը, ներկայացվող հարցերին եւ փաստաթղթերին, ելույթ ունենալու հանձնաժողովի նիստում, ներկայացնելու առաջարկություններ, առարկություններ եւ պահանջելու որոշարձով հասկացվի քվեարկություն, նիստի մասնագետներին տալու հարցեր, ստանալու փաստաթղթեր, հայտնելու քվեարկության նախապատրաստման, կազմակերպման եւ անցկացման վերաբերյալ իր կարծիքը, իրականացնելու ընդրական օրենսգրքով սահմանված այլ հարցերը։ Տեղամասային ընդրական հանձնաժողովի անդամը պարտավոր է կատարել հանձնաժողովի նախագահի իր իրավասության սահմաններում տրված հանձնարարությունները, մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին եւ կատարել հանձնարարությունները։ Բարդություններ ինչպես հանձնաժողովների անդամների, այնպես էլ ընտրող քաղաքացիների համար։ Նոր ընտրակարգն իր հետ նորամուծություններից ու թարմ շնչից բացի նաև որոշ դժվարություններ կբերի, որոնք հանձնաժողովի անդամները հաղթահարելի են համարում։ Դեռ ծանոթ չեն, քանի որ դասընթացել լինելու այս նոր օրենսգրքով փոփոխությունները շատ են։ Դասընթացներից հետո նոր պարզ կլինի, թե ինչ է փոխվել ընտրական օրենսգրքում։ Առաջարկում եմ մասնակցել, թե ծանոթ չեմ, բայց հույսով եմ, որ կկատարեմ մեր պարտքը։ Սերտիֆիկատի ժամանակ, անելու ժամանակ պարզվեց, որ պարտացել է։ Հա, կգնանք դասընթացների, կհաղթահարենք։ Թիմը լավ է, հանձնաժողովի անդամների մեծ մասը փորձ ունեն, նորից նույն ձևով երևի նորի վարտար ընտրություններ կլինեն։ Հանձնաժողովների անդամները նաև տեղեկացվել են առաջիկայում կայանալիք վերապատրաստման դասընթացների մասին։ Բոլորը միակարծիք են, որ ապրիլի 2-ին կայանալիք ընտրություններն իրենց անցկացման կարգով տարբերվում են նախորդներից եւ հարկավոր է ամենայն մանրամասնությամբ տեղեկացված լինել ընթացակարգին։ Քանի որ յուրաքանչյուր նորություն դժվար է ընդունվում, բնականաբար նոր ընտրակարգն է դժվար կտուվի, բայց ինչպես գիտեք, արդեն 2-7 օրվանից վերապատրաստման դասընթացները նոր ընտրական օրենսգրքով կատարվելու, հանձնաժողովի բոլոր անդամներին ծանոթ են, հանձնաժողովի նախագահի անցած անգամվա իմ ընտրություններին մասնակցելուց, բոլորն էլ գիտակ հանձնաժողովի անդամներ են, բոլորն էլ պատրաստված են։ Նիստի ավարտից հետո արդեն տարածքային ընտրական հանձնաժողովները սկսեցին մեկ առ մեկ ընդունել ընտրատեղամասային հանձնաժողովների նախագահներին։ Նախ ստուգվեցին գրանցամատյանները, արդյոք ամեն ինչ համաձայն սահմանված կանոնակարգի է լրացված, տրվեցին համապատասխան ցուցումներ։ Քանի 12 երաշտ տեղամաս դուր մարդ։ Աճնա։ Մելո։ Աճա։ Գրելը ճիշտ է։ Գրելը ճիշտ է, դու բարիս ճիշտ է, սիվ ճիշտ է, ուտներ ներգա են եղե, հա։ Պատրաստ չկա, ամեն ինչ նորմալ է։ Բայց մյուս նիստերին պարտադիր կա ստեղ կգրեք, պարտադիր էլի ստորագրեք երշտումը ու ահա։ Վերապատրաստման դասընթացների մասին այստեղ էլ մեկ անգամ հիշեցվեց, բոլորի մասնակցությունը պարտադիր է։ Դու։ Չէ, չէ, դրա պատ։ 16-ին։ Շանը։ 10-ին։ 37 դպրոց վերապատրաստում։ Պարտադիր բոլորի ներկայաց։ Տեղամասային հանձնաժողովների երկրորդ նիստը կգումարվի ընտրություններից 1 օր առաջ, իսկ երրորդը՝ քվեարկության մեկնարկից 1 ժամ առաջ։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։